Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը մեծ ջերմությամբ ու հարազատորեն է ընդունում հունիսի 12-ից 28-ը Բաքվում կայացած առաջին եվրոպական խաղերին մասնակցած Հայաստանի օլիմպիական պատվիրակության անդամներին։ ՀԱՕԿ նախագահն առաջին հերթին շնորհակալություն է հայտնում Հայաստանի թիմին, որի անդամները պատվով, տղամարդուպես և գործով ապացուցեցին, որ երբեք չեն խորշում պայքարից։ Խաղերից առաջ շատ էր խոսվում բոյկոտի մասին, սակայն Գագիկ Ծառուկյանի խոսքով ժամանակը ցույց տվեց, որ մենք ճիշտ էինք։ Բաքվի խաղերին չմասնակցելը կտար զրո արդյունք։ Այսօր հավաքվել ենք, որ մենք շնորհակալություն ասենք օլիմպիական խաղերին մասնակիցներին, մեր մարզիկներին, մարզիչներին, որ մեկնեցիք Բաքու և մասնակցեցիք օլիմպիական խաղերին, որը իրոք դուք դրանով ցույց տվեցիք ոչ թե միայն խոսք, այլ գործ, որպես հայ մարզիկ, հայ տղամարդ, իսկական մարդ, իմանալով ամեն դժվարությունը, մեկնեցիք Բաքու և մասնակցեցիք այդ խաղերին։ Ձեր բոլորիս չեմ թաքցնում, և այդ տեղեկությունը դուք էլ գիտեք, որ կար տեղեկություն, որ բոյկոտել Բաքու կայանալի օլիմպիական խաղերը, չմասնակցել, բայց մենք որոշեցինք, որ պետք է մասնակցենք, և տեսակ, որ ժամանակը ցույց տվեց, որ մենք ճիշտ էինք, մենք պետք է մասնակցեինք, այսօր դա ոչ միայն խոսքեր են, այլ գիտեք չմասնակցելը, դա կտար զրո արդյունք, ոչ մեկը ճիշտ չէր հասկանա, իսկ դուք, որը եղել եք Բաքվում, տեսել եք ամբողջ աշխարհի մասնակցությունը, նրանց վերաբերմունքն ու հարգանքը ձեր հանդեպ։ Այդպես է, թե այդպես է, պարոն Ռուստամ։ Ես դրա համար հավաքվել եմ բոլորիդ ասելու շնորհակալություն, ապրեք, հալալա ձեզ, մասնակիցներին, ձեր կերած կաթը, ձեր դաստիարակությունը, հալալա ձեր ծնողներին, որ այդպիսի ժառանգներ են ծնել, լուս աշխարհ բերել, դաստիարակել, բացի ֆիզիկապես և հոգեպես և գաղափարապես և որպես հայրենասերներ։ Մենք մեր մարզաշխարհի համար այնպիսի ճանապարհ բացեցինք և հարգանքի, և ճանաչման համար, որը դա ինստինկտյան մեզ մի քանի աշյան ավելի վերև դասեց, ինչ որ մենք կայինք, եւ վերաբերմունքը, եւ հարգանքը, եւ ճանաչումը։ ՀԱՕԿ նախագահը եվրոպական խաղերի ամբողջ ընթացքում մշտական կապի մեջ է եղել ոչ միայն Բաքվում գտնվող հայկական պատվիրակության հետ, այլև Եվրոպայի օլիմպիական կոմիտեի նախագահ Պատրիկ Հիկեի և միջազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Թոմաս Բախի հետ։ Ամենաբարձր մակարդակով է կարևորվել, որ Հայաստանի ներկայացուցիչները Ադրբեջանի մայրաքաղաքում որևէ խնդիր չունենան, անվտանգությունից մինչև մարզումային պայմաններ։ Ես ամեն օր եղել եմ կապի մեջ համապատասխան և Հրաչիկի հետ, և Եվրոպական Օլիմպիական Կոմիտեի հետ։ Պատրիկ Հիկեն, դուք բոլորդ էլ գիտեք, որ անմիջապես իր տեղակալին դրել էր ձեր հետ, ձեր կողքի հետ լինելու, որ դուք ավելի, ասենք թե, ձեզ պինդ զգայիք, ամենակարևոր ամեն ինչ աշխարհի մակարդակով կարգավորված էր։ Բաքվում Հայաստանը մարզիկներ էր ներկայացրել 6 մարզաձևերում՝ ըմբշամարտ, բռնցքամարտ, հրաձգություն, ջյուդո, սամբո և թեքվանդո։ Ընդհանուր առմամբ եվրոպական առաջին խաղերի ծրագրում 20 մարզաձևեր ներառված։ Այս մարզաձևերում պայքարի դուրս եկած մեր մարզիկներից հունահռոմեական ոչի ըմբիշ Միհրան Հարությունյանը կարողացավ մեդալ արծաթ նվաճել, ու սա այն դեպքում, երբ բազմաթիվ մարզաձևերում մասնակիցների կազմից բացակայում էին ուժեղագույն մարզիկները։ Արդյունքներից գոհ չենք, դեռ մարզիչների և ֆեդերացիաների ղեկավարների հետ դա կքննարկենք, ասում է ՀԱՕԿ նախագահը։ Ամենակարևորը մասնակցեցիք, ինչքան որ կարայիք, պարզ արդյունքներից գոհ չենք, դուք բոլորդ էլ լավ գիտեք, դա հասկանալի է, բայց ամենայն դեպս, որ դա պետք է մենք քննարկենք և հավաքականի մարզիչների հետ և ֆեդերացիայի նախագաների հետ։ Կային մարզիկներ, որ գնալով նրանք անպայման հիմը կնչեցնեին, նույնպես դա ասենք թե մի քիչ անհասկանալի է, որը եթե մարդը նվիրյալ է ու մարդը անպայման, մանավանդ բոլոր, ասենք թե, հիմնական պայմանները ու հնարավորությունները կար այդ բոլորի։ Հալալինի ընտանիքներին, ովքեր որ կարողացել են վստահ գնալ և վերադառնալ։ Ինչ որ մնում է, պարոն Ծառուկյան, մեր անձնական հարաբերությունների, ուրեմն հաստատ համոզված եք, որ պարոն Ծառուկյան, ին պարագայում ես ինձ միշտ ոչ մի ավելորդ բան չեմ արել, և մեր անձնական հարաբերություններում, եթե բերիկում եմ թույլ տվել, ներող կրնեք որպես մեծ ախպեր։ Շնորհակալ եմ, ուրեմն բոլորը հասկանալի է, բոլորը ես գիտեմ, պարզա դու ասել ես, որ ես պատրաստ եմ մեկնելու, բոլորն էլ գիտեմ, որ ուզում էիր մեկնելու, բայց քանի որ նորից եմ ասում, քո առաջ ընկնելը, որը դա լիարժեք հիմնական հարցը դա էլ է, ես համարում եմ մի ընտանիք ենք դա փակված, էլ այդ հարցին մենք չենք անդրադառնում, անցնենք։ Այսօր ՀԱՕԿ նախագահը մի գաղտնիք բացահայտեց։ Բաքու մեկնելուց առաջ անձամբ իր օրինակով է ոգեշնչել հայաստանցի մարզիկներին, առաջարկելով, որ իր որդուն է տանեն Ադրբեջանի մայրաքաղաք։ Ես իմանալով ոչ թե միայն ասեմ, որ դուք գնացեք, ես Գևորգին ասել եմ, Գևորգ, ընտղային դուք ու հետ տար,
Այնպես որ չէ ասում քո տղային վեգալ դու գնա։ Ասնեմ Գևորգ, իմ տղան ոչ թե խոսք եմ ասում, իմ տղան գալիս է։ Իմ տղան քո հետ տար։ Որ ասեմ, պա, մեկ անգամ է կյանքում լինեմ, ասեմ, 10 անգամ չի լինում։ Տվյալ երկրի մեդալը, ոսկե մեդալը, դա օլիմպիականից թանկման է։ Մեր համար, մեր ազգի համար, մեր բոլորի համար։ Ես եթե ասել եմ, որ իմ տղային ձեր հետ տարեք, ինչ ճիշտ հասկացեք, այդ բոլորի պատասխանատվությունը ինձ վրա ավելի մեծ է եղել, շատ մեծ է եղել, բայց քանի որ եկել է աշխարհի օլիմպիական կոմիտեի նախագահ, եկել է Եվրոպայի օլիմպիական կոմիտեի նախագահ, հարգելով մեզ, գիտեք, հարգանքնել, վստահությունել, հավատնել, ասենք կարող եք չգալ, ասենք այնտեղ խնդիրներ կար, պայմաններ չթողել մասնակցել, ասենք դու տենց խնդիր չունեք։ Արմենիա, Ադրբեջան Մարզադաշտը իրենց հպարտ շքերթով ցնցած եւ Ադրբեջանի մայրաքաղաքում հայոց երագույնը բարձրացրած պատվիրակության անդամներն էլ նշեցին, որ եվրոպական խաղերի ընթացքում բոլորի ուշադրության կենտրոնում են եղել եւ որ հայկական թիմի անվտանգությունը ապահովված է եղել ամենաբարձր մակարդակով։ Ստեղծվել էին բոլոր պայմանները, որ կարողանան լիարժեք մասնակցել, առաջին անվտանգությունը բարձր մակարդակով կազմակերպվել էր, որովը խոչընդոտներ չկային, բոլոր օլիմպիական կոմիտեների նախագահները ամեն օր մոտիկանում էին, նախիարժ գալիս էր մեզ մոտ տեսնում, որ երրորդ օրը մոտիկանում էր շնորհակալության և իրավիճակի խոսք էին ասում, մեր օլիմպիական կոմիտեին, որ այդքան համարձակություն ունեցա և եկան Բաքու, բացի դրանից բանց առուկա, նաև մեզ չգնալը մեզ մինիմում 8-10 տարի հետ է գցել, իսկ այսօր մենք ունենք այնպիսի հեղինակություն, այնպիսի առաջ ընթաց, որ բոլոր մարզիկները ինքները տեսան։ Բաքվում ընդհանրապես խոչընդոտ չի եղել, թե անվտանգության, թե սնունդի հետ կապված, թե դարուջի, թե բաներ եղել են, որը բոլոր տեղերում էր ընում այդ։ Իհարկե։ Մենակ Բաքվի հետ կապված չէր, ու ինձ թվում է ամեն ինչ նորմալ կլինի հետագան, ու այսօր մեր Միրանի արծաթը ինձ թվում է կարելի համարել ոսկի։ Ամենակարևորը արծը ոսկուցել առավել ենք համարում, կարևորը նորից եմ ասում, ես որ ասում եմ, նայելով որպես հայ, Միրանի էլ, Ռոմայի էլ, ասենք թե նայելով Մաքսիմի էլ, Հրաչի էլ, կատարած, ասենք թե այդ մենամարտերը, դա հերոսություն է, դա այդ չէ, ասենք թե նայում ես մարտը ձեռը կոտրած, դուրս է գալի, ասենք թե մենամարտը ուզում է հաղթի, նայում ես ունքը բացած, ասենք դուրս է գալի, անպայման ուզում է հաղթի։ Ու ամենակարևորը, որ ասենք թե մարդիկ, դե հիմա գիտենք, սպորտային հաջողություն սանա, իհարկե բոլորս էլ գիտենք, որ ինստինկտյան ինչքան է լավ ամեն ինչ, բայց կա լարվածություն։ Մեզ չգնալը երկրորդ կարծիք չկա, շատ սխալ կլիներ, որովհետև մենք չգնալով Ադրբեջանի համար կստեղծեինք մի հրաշալի դաշտ, որտեղ իրենք ուղղակի կասեին, որ դե թող գային, մենք ամեն ինչ արել էինք, բարեկամքը դրսևորել էինք, իրենք են մեղավոր, իրենք չեկան։ Իսկ մեր գնալով ամբողջ աշխարհը, լրագրողները տեսան, թե ինչպես են մեզ ընդունում ստադիոնում բացման ժամանակ, ինչպես են ընդունում մեր մարզիկներին մրցումների ժամանակ մարզադահլիճներում։ Այդ 18 օրը, որ մենք մնացինք այնտեղ, իսկապես զգացինք, որ մեր հետևին կանգնած է մեր ժողովուրդը, մեր հայրենիքը, դուք, եւ ասեմ, այսօր մարզիչների համար մեծ դաս է, բոլորը իմանան դա, այս սխալները, որ մենք այնտեղ ունեցանք, Հայոց նախագահ Գագիկ Ծառուկյանը հայտնեց, որ սեպտեմբերին մեծ շուկով նշվելու է Օլիմպիական կոմիտեի հիմնադրման 25-ամյակը, որին ի թիվս բազմաթիվ հյուրերի հրավիրված են լինելու նաև Եվրոպայի Օլիմպիական կոմիտեի, Միջազգային Օլիմպիական կոմիտեի և Ասիայի Օլիմպիական կոմիտեի նախագահները։ Միջոցառումների ընթացքում լինելու են խոշոր պարգևատրումներ, իսկ սեպտեմբերի 30-ին Երևանում բացվելու է միջազգային բոլոր ստանդարտներին համապատասխանող Օլիմպիական մարզադպրոցը։ Սեպտեմբերին, որ պետք է մեր Օլիմպիական կոմիտեի 25-ամյակն է, բոլորը գիտեք, հրավիրել են, գալու են, աշխարհի Օլիմպիական կոմիտեի նախագահանել է գալուս, Եվրոպայի Օլիմպիական կոմիտեի նախագահանել է գալու, Ասիայի Օլիմպիական կոմիտեի նախագահան է գալու և համապատասխան մի 70 երկիր, մենք նշելու են 25-ամյակը և համապատասխան մեր մարզիկների համար, որը նույնպես մեծ, ասեք թե հանակալ է պատրաստված, որ մարզիկները պարապելու համար արդեն են ամենավերջի նորմերը, որ այսօր այդպիսին չկա, ոչ մեկը չի կարացի, որ ունի, իր հյուրանոցով, բասեիներով, սաունաներով, դոպինգ կենտրոնով, մեծ ասենք հաղարապարակով, ամեն ինչով պատրաստած է, որը սեպտեմբերի
35-ը բացենք, որը կծառայի մեր մարզիկների համար ավելի լավ պայմաններ, ավելի լավ հնարավորություններով, որ կարողանանք ավելի մեծ հաջողություններ հաղթանակներ ունենալու համար։ Մարզիկներն ասում են, որ Բաքվում ամեն վարկյան զգացել են Օլիմպիական կոմիտեի և անձամբ նախագահ Գագիկ Ծառուկյանի աջակցությունը։ Чувствовалась, конечно, поддержка и Олимпийского комитета, и всего тренерского состава, и всего нашего народа. Очень сильно ощущалось. И даже лично мне во время соревнований лично даже Гаг Николаевич звонил и интересовался, как самочувствие, и желал удачи. Это, конечно, приятно и мотивировало. Ашхари Европа, это Олимпиакан Хагару, Миштали Раджуакцицуна, Ев. Իր մոտեցումը մենք միշտ զգացել ենք և բնականաբար իր մի խոսքը մեր համար այնպիսի մի քաջալերում էր, որ ավելի լավ ենք տրամադրվում։ Այսօրվա հանդիպման վերջում ՀԱՕԿ նախագահը անկախ արդյունքներից եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնեց մեր օլիմպիականներին, մաղթելով ավելի հաջող արդյունքներ հետագա մրցաշարերում։ Ըմբիշներն օրինակ արդեն պատրաստվում են սեպտեմբերի սկզբին Միացյալ Նահանգներում կայանալիք աշխարհի առաջնությանը։ Ահարոն Հայրապետյան, Հովհաննես Քյուրքչյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։